ուզում եմ շնորհավորեմ երկիր մեդիայի եւ տնօրինությունը եւ ամբողջ անձնակազմը հիանալի տասնամյա աշխատանքի հետ, ուզում եմ մաղթել անխափան եթեր, մեծ հաջողություններ, հետաքրքիր ծրագրեր։ Ուզում եմ հավաստիացնեմ, որ մեր հանրության համար շատ կարևոր եւ մեծ գործ եք անում, եւ մենք բոլորս ձեզ շատ հարգում ենք եւ սիրում ենք եւ սպասում ենք նորանոր եթերների։ Շնորհավորություն։